Ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության նախաձեռնությամբ Երևանի Գալինա Ստարովոյտովայի անվան 177 հիմնական դպրոցում անցկացվեց տարահանման վարժանք։ Մասնակցեցին 549 աշակերտ, 69 ուսուցիչ և 16 աշխատակից։ Վարժանքի նպատակն էր ստուգել անձնակազմի գիտելիքը սեյսմապաշտպանության վարքականոնների վերաբերյալ, գնահատել դպրոցի նոր ձևավորված արագ արձագանքման թիմերի կարողություններն ու գործնական հմտությունները։ Փրկարարական խումբ ընդունվել ենք մի քանիսով, սկզբում տարել ենք պատրաստություն հրդեհի ժամանակ, փրկարարական աշխատանքներ ենք տարել ենք երեխաներին բուժկետ, հիմա էլ պատրաստվել ենք երկրաշարժիչ կարանենք երեխաներին փրկենք։ Գործառույթը երկրաշարժի հրդեհի կամ օդային տագնապի ժամանակ ինչ պետք է անենք։ Առաջին հերթին վիրակապեցինք վնասվածի գլուխը եւ ձեռքը, իսկ հետո վիրակապ դրեցինք կոտրվածքի վրա։ Վարժանքից հետո դպրոցի տնօրենի պարտականությունները կատարող Էվելինա Մանգասարյանի և զինղեկ Արմեն Գաբրիելյանի հետ քննարկվեցին տարահանման ժամանակ գրանցված խնդիրները, առաջարկվեցին լուծումներ պայմանական տուժածներին հնարավորինս անվտանգ շենքից դուրս բերելու, ելքերի բոլոր դռները և առաջին հարկի պատուհանները որպես պահեստային ելքեր կիրառելու, ինչպես նաև հաշվառման գործընթացն ավելի արդյունավետ կազմակերպելու վերաբերյալ։ Ինչքանով եմ կարևոր համարում, այո, իհարկե կարևոր է, որովհետև մեր երեխաները եւ ծնողները եւ անձնակազմը պետք է իրազեկված լինեն, թե ցանկացած պարագայում ինչ քայլարշավով պետք է առաջնորդվել, որպեսզի կարողանանք շատ արագ կազմակերպել տարհանումը եւ անվտանգ երեխաներին եւ անձնակազմին հեռացնել դպրոցից։